Եվրահանձնաժողովը արգելել է Հայաստանում գրանցված բոլոր ավիաընկերություններին թռիչքներ իրականացնել Եվրամիության տարածքում։ Պաշտոնական հաղորդագրության մեջ նշվում է, դրանք չեն համապատասխանում միջազգային չափանիշներին։ Եվրամիության սև ցուցակում են ներառվել հայկական Air Company Armenia, Armenia Airways, Armenian Helicopters, Atlantic Armenian Airlines, Atlantis European Airways, Marsavia եւ Skyball ավիաընկերությունները։ Մինչ այդ հանձնաժողովը լսել էր Հայաստանում Խաղավիացիայի կոմիտեի եւ ընկերությունների փաստարկները։ Խաղավիացիայի կոմիտեն տարածած պաշտոնական հաղորդագրության մեջ վստահեցնում է, Հայաստանում գրանցված ավիաընկերությունները շարունակելու են չվերթներ իրականացնել դեպի այլ պետություններ։ Բացի այդ, այդ որոշումը որևէ ազդեցություն չի ունենա այլ միջազգային ավիաընկերությունների չվերթների վրա։ Քաղաքացիական ավիացիայի օթային փոխադրումների կարգավորման վարչության պետի պաշտոնակատար Ստեփան Փայասլյանը ազատությանը փոխանցեց։ Սև ցուցակում հայտնված 7 ընկերություններից միայն մեկն է դեպի Եվրոպա թռիչքներ իրականացնում։ Միջապես քաղաքացիների համար որոշման հետևանքները մեծ չեն լինի։ Դե ես պային, եթե խոսենք post-factum եղած դրությամբ, մենք ունենք մի այլ ընկերություն, որը թռիչքներ իրականացնում Երևանից դեպի Եվրոմիության անդամ երկիր, դա ավիակամպանիա Armenia Lyon-ն էր։ Ունեին նպատակներ, պլաններ հետագայում զարգացնելու, բայց ես պային նրանց շրջակա ընկերությունները գրավել էին եվրոպական շուկան եւ Սեսպային մեր ուղևորները կտրուկ զգալու են, հա, Լիոն ուղությունը մենակ սպասարկում էր հայկական ավիաընկերություն, այդ ուղությամբ ուղևորները կզգան այդ տարբերությունը, միանշանակա։ Եվրոպա չվերթներ իրականացնող Արմենիա ավիաընկերության փոխտնօրեն Գևորգ Խաչատրյան ազատությանը փոխանցեց, որ խնդրի վերաբերյալ դեռ որևէ մեկնաբանություն չեն տալիս։ Նկատենք, ընկերությունը հունիսի 2-ին Երևան-Լիոն Երևան ուղությամբ հատուկ չվերթ է իրականացրել։ Խաչատրյանը պարզաբանեց, կասեցումը չի տարածվում մարդասիրական նպատակներով իրականացվող ոչ կանոնավոր թռիչքների վրա։ Ավիաընկերությունը զբաղված է իր առաջնահերթ խնդիրներով, հա, այս պահին մի քիչ ավելի շատ քաղաքացիների տարհանման ենք զբաղված հատուկ չվերթների իրականացմամբ։ Մենք այդ թեմային պաշտոնական ավելի ուշ կանդրադառնանք, երբ որ արտակագրության ռեժիմը հանրապետությունում ավարտվի։ Տեղեկացված ենք, ամեն ինչից տեղեկացված ենք, բայց որևէ կերպ այս պահին չենք մեկնաբանում։ Ժամկետները հասկանալու համար պետք է իրավիճակը գնահատել, իրավիճակը գնահատելու համար էլ մեզ ժամանակ է պետք։ Հայաստանում գրանցված օտանավշահագործողներին Եվրամիության թռիչքային անվտանգության ցանկում ընդգրկելու որոշման պատճառը երկար տարիներ Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կողմից ոչ պատշաճ վերահսկողության և ոչ լիաժեք սերտիֆիկացման գործառույթների իրականացումն է։ Հայաստանի Խաղավիացիայի կոմիտեն պաշտոնական հաղորդագրությամբ վստահեցնում է, որ 2019 թվականի նոեմբերի 20-ին Եվրոպական թռիչքային անվտանգության թիմի նիստից ի վեր Խաղաղացիական ավիացիայի կոմիտեն լուրջ քայլեր է ձեռնարկել և շարունակում է անհրաժեշտ միջոցառումներ իրականացնել Հայաստանում թռիչքային անվտանգության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Կոմիտեում կարևորում են նաև միջազգային գործընկերների պատրաստակամությունը օգնել Հայաստանին լուծելու առկա խնդիրները։ Եվրահանձնաժողովի պաշտոնական հաղորդագրության մեջ կարդում ենք. Եվրահանձնաժողովը Եվրամիության ավիացիոն անվտանգության գործակալության հետ պատրաստակամ է համագործակցել և ներդրումներ անել Հայաստանում ոլորտի անվտանգությունը բարելավելու համար։